Կիսաբաց լուսամուտներից ներսափարող մարդկային մտքեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ Մանկատան պատերից դուրս Լիլիթ Սարգսյանը փորձեց նոր կյանք սկսել։ Հանրակացարանային փոքրիկ սենյակում նա իր երազած աշխարհը ստեղծեց ու սկսեց ապրել այդ աշխարհում։ Ընկերներից չհրաժարվելն ու կերպարանափոխությունը Լիլիթի կյանքում դարձան ճակատագրական։ Ինչու եւ ում թեթև ձեռքով Լիլիթը հայտնվեց դրսում։ Ինչ մեղադրանքներ են հնչում նրա հասցեին կիմանակ երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Ազատության իրավունքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Կյանքի 40-րդ օրը նա հայտվեց մանկատանը սեփական մոր թեթև ձեռքով։ Եկեք տեսնենք, թե ինչ պատմություն ունի մեր այսօրվա հերոսուհին Լիլիթ Սարգսյանն է գալիս կիսաբաց լուսամուտների տաղավար։ Բարի երեկո Լիլիթ։ Բարև ձեզ։ Եվ այսպես 40 օրական եք լինում, երբ մայրը ձեզ հանձնում է Տիկին Սուսաննան։ Այո, մայրս։ Խնամքի կենտրոն։ Այո։ Ինչու, ինչ պատճառով։ Առողջական խնդիրներ է ունեցա, այդպես պատճառով չկարողանալով պահելով տարել եմ մանկատուն։ Այսինքն դուք լիարժեք ընտանիքում չեք ծնվել, ձեր մայրիկի կողքին չի եղել ձեր հայրը։ Ոչ, չի եղել։ Ո՞վ է եղել հայրը։ Անունը գիտեմ, Շիրին։ Չեք տեսել երբևէ։ Ոչ, երբևիցե չեմ տեսել։ Իսկ ինչ պատճառով է, որ հայրը եւ մայրը միասին չեն եղել։ Չգիտեմ։ Չեք հարցրել մայրիկից։ Մայրիկից եղել է հարցեր, որ հարցրել եմ, չի փորձել մանրամասնի, ես ինքս էլ շատ ինձ թույլ չեմ տվել Արցախից տանել մայրիկից։ Ունես քույր, եղբայր։ Եղբայր ունեմ, բայց մի մորից տարբեր հորերից ենք, որի հետ նույնպես ընդհանրապես կապի մեջ չեմ։ Պաճառը։ Կոնկրետ պաճառ չկա, ուրիշ աշխարհով ապրում ենք, լրիվ ուրիշ աշխարհ, ուրիշ անձնավորություն, ու միշտ հեռու ենք եղել իրարից, ես ինքս ինձ միշտ մենակ եմ զգացել ու ես ինքս իմ գլխի տերը։ Ընդամենը 6 տարի եք մնում առաջին շրջանում։ Այո։ Մանկանտանը, եւ դրանից հետո մայրիկը գալիս է ձեր ետևից։ Այո։ Բայց այդ տարիների ընթացքում գուցե եւ չեք հիշում, բայց եթե հիշում եք, ապա խնդրեմ ինձ էլ ասեք այդ մասին։ Գալիս էր մայրիկը այցելության։ Ահա, եղել է դեպքեր, որ եկել է ինձ մոտ, բայց քանի որ նորից եմ ասում առողջական խնդիրներ է ունեցել, այդպես պատճառով չի կարողացել շատ գալ ինձ մոտ։ Եվ 6 տարեկանում, ձեր 6 տարեկանում մայրիկի մոտ հարթվում են բոլոր խնդիրները, երբ նա որոշում է գալստում ձեզ հետ վերցնել։ Միշտ էլ խնդիրներ եղել է մայրիկի մոտ, առողջական խնդիրներ, միջև մահը։ 1 տարի եք ընդամենը, կարծես։ Հա, ազատության մեջ եղել մայրիկի հետ, մայրիկի հետ եմ ապրել, այդտեղից հետո տատիկի միջոցով ինձ մի քանի դպրոցներ եմ փորձել, որ գնամ ընդունվեմ դպրոցներ, չեն ընդունել, վերջում ընդունել են համար 5 հատու գիշերօթիկ դպրոցը։ Պատճառը ո՞րն էր, որ չեն ընդունել։ Ճիշտն ասած չգիտեմ։ Ընդունվել եմ համար 5 հատու գիշերօթիկ դպրոց, այդտեղ սովորել եմ ու 8-ամյա կրթություն եմ ստացել, 8-ամյա էր այդտեղ։ Բայց միջև 8-ամյան ավարտելը կրթությունս, նաև ես եղել եմ երեխաների ընդունման կողմնորոշման կենտրոն Հայօգնության ֆոնդում գրեթե 6 ամիս խնդիրներ ունենալու պատճառով, նորից մայրիկիս հետ կապված, ընտանեկան եւ իմ հոգեբանության հետ կապված ավելի լարված էի խնդիրների մեջ։ Այս պատմությունների ընթացքում ես ոչ մի կերպ չհասկացա ձեր եղբայրը որտեղ է եղել։ Մայրիկի հետ էր ապրում, ձեզ հետ էր։ Մայրիկի հետ քիչ է եկել գնացել տուն, շատ քիչ։ Ճիշտն ասած չգիտեմ։ Առանձնակի շփում չեմ ունեցել։ Չեք էլ հետաքրքրվել։ Ոչ, չեմ էլ հետաքրքրվել, ինձ չի հետաքրքրել, ինձ ավելի շատ միշտ հետաքրքրել է մայրս ու վերջ։ Իսկ բիոլոգիական հայրը, եղբորդ մայրիկի կյանքում եղել է։ Եղել է, մահացած է, գիտեմ այդպես։ Իսկ իմ հայրեկից ոչինչ տեղեկություն չունեմ, ոչ էլ ուզում եմ ճիշտ ասած։ 2000 թվականի սկզբերում մայրիկի առողջականը տեղի է տալիս։ Լյարդի ցերոզի խնդիրեր ունենում, պետք է վիրահատեն, եթե չվիրահատեն, հնարավոր էր ամեն պահի մահանար, իսկ այնպեսի կյանքով էի ապրում, դժվար կարողանայի բժիշկներին ասել, ես գումարը կարող եմ ձեզ տալ, կամ 1 օրից, կամ 2 օրից, դա սուտ կլիներ, ու այնպես էր իմ հակու կապն էլ թափտված, եւ այլն այսպես, ոչ մի բան զգացի, որ ոչ մի օգուտ չի լինի, ես էլ փորձեցի մայրիկիս այդպես օգնեմ, բժիշկին գլխավոր ասացի, որ ես ինձ կվնասեմ, երակներս կկտրեմ, չհավատաց։
Ես էլ ասացի, դե դուք ձեր արեք, ես իմը կանեմ։ Սկսեցի երեքներս կտրել, ու մոտ 3-ից 4 օրը հիվանդանոցում եմ։ Ցույց կտաս, որ խնդրեմ սպիերը։ Այո, հիմա դաջվածք եմ անում, որ ինքը շատ ինձ չխանգարի, որովհետև ինչ-ինչն է անդադար ցավերն է ինձ հիշացնում, որի մասին չեմ ուզում։ Կյանքը շարունակվում է անկախ ամեն ինչից։ Իհարկե կյանքը շարունակվում է եւ հաստատ դրանով գուցե եւ ուղղակի փորձել ես ազդեցություն թողել շոկի ենթարկելով։ Հա, որ ու վիրահատեցին։ Ամեն դեպքում ստացվեց։ Ռիսկն արդարացված էր։ Այո։ Դե ամեն ինչում պետք է ռիսկ ունենաս։ Գիտեմ նաև, որ դաժվածքները նաև քո ձեռքի աշխատանք, ինքդ քեզ ես դաջում։ Դա արդեն մոտ 3-ից 4 տարի է դաժվածքներով եմ զբաղվում, նաև սալոնում եմ աշխատել, մասնագիտությամբ քանդակագործամ, ապագա սովորել եմ Փանոս Թերլեմեզյան, պետականը ստացել եմ գերազանց, ուս խորհրդի նախագահ եմ եղել, մանկատան բարեգործություններ ես ինքս եմ կազմակերպել ուսանողների միջոցով եւ դասախոսների, հասկանալով այնտեղ լինելով ժամանակին, թե այնտեղ լինելով ես միշտ եմ այնտեղ, ոչ թե որքան է պետք օգնություն, ես միշտ մինչեւ առ այսօր գնում եմ, շատ ժամանակ գնում եմ, մի օրով, երկու օրով նաեւ մնում եմ այն մանկատները կամ որտեղ ես այդ կացարաներում ուսումնարանում անգամ, որտեղ ես ապրել եմ, այդտեղ իմ համար տունա, կոնկրետ մանկատուն ասված բառնալ չեմ սիրում։ Տամպես ու գնում եմ, այցելում եմ, բոլորին տեսնում եմ, ու սպասող անձնավորություն եմ բոլորի կողմից։ Ավարտելուց հետո ընդունվել եմ Գեղարվեստի ակադեմիա անվճար հիմունքներով, արդեն երրորդ կուրսում փոխադրվում եմ հաջորդ տարի չորրորդ կուրս, ու եւ շարունակելու եմ մագիստրատուրան։ Ցուցահանդեսների բազմակի շատ եմ մասնակցել, բայց ագրեսիա քանդակներով, օրինակ կեղծավոր կամ արտիութին աբորտ եմ քանդակել, մի քիչ ճիշտ է դժվար խնդիրը։ Միշտ եք փաստը նեպոտաժային։ Այո, որտեվ եթե միշտ ճիշտ է, միշտ բարի սնուցող քանդակները արվեստի մեջ միշտ կա, լավ է, պետք է որ բարին ցույց տամ, բայց նաև այդ բարը կողքը կարելի է հենց այդ վատը ցույց տալ, որ հասկանան։ Օրինակ նաև մի քիչ խնդիրներով եմ այդ աբորտի թեման կարողացել ներկայացնեմ, վերջի պահին ուղղակի քանդակով ստանոկով մտել եմ ներս, որ ինչ չասեն, չի կարելի։ Ու մարտի 8-ին շատերը ճիշտ է քննադատեցին, բայց ես շատերին էլ ասացի, քանի հոգին այստեղից կարալինի, որ հենց նույն ինքը էությունը աբորտ արել ինչ-ինչ պատճառները, որը որ ավելի լավը, ավելի լավ չի ճիշտ իմ համար, լավը չունենալ։ Իսկ նպատակը ո՞րն է դրա։ Նպատակը ես միշտ եմ պայքարում, եւ իմ կյանքի խոսքն է, հաղթիր ինքդ քեզ հաղթելով, նաեւ ինքս գրում եմ։ Իսկ ի՞նչ խնդիր ունես, որ պիտի հաղթես ինքդ քեզ։ Առաջինը ես միշտ գտնում եմ այնպես, որ մարդը ինքն իրեն պետք է հաղթի, որ կարողանա դիմացին էլ հաղթել։ Իմ հետ փոքրից ես տակարյուն եմ բնավորությամբ, նաեւ անարթարությունք դեմ պայքարում։ Ինչ առումով ես պայքարի մեջ ինքդ քո հետ, որ պիտի հաղթած կամ պարտված լինի քո մի ես եմ մյուսի հանդեպ։ Իմ տեսակի մեջ առաջ գնալու ուրիշ աշխարհ, ուրիշ հոգի, որ ես քչերին եմ նման, ես չեմ սիրում նո նմանվել, նո սկսած արտակինից իմ, որպես Արմեն, որ ես հանդես եմ գալիս շատ-շատերին։ Արմեն։ Այո։ Այսինքն դու ներկայանում ես որպես արական սերվի անուն։ Արական սեր եմ ներկայանում որպես Արմեն, ինչ-ինչ խնդիրների, դա էլ ինձ կյանքն է տարել դրան։ Դու ներկուստ ես տղամարդ ես զգում։ Չէ, ներկուստ ես գիտեմ ով եմ, աղջիկ եմ, այսպես կարճ կոնկրետ ձեր հարցին պատասխանեմ, բնությանը դեմ չեմ ապրում եւ չեմ էլ ընդունում։ Ապա ինչու Արմեն։ Ապա ինչու Արմեն, որովհետեւ ես քանի որ շատ եմ տղաների հետ ավելի շատ շփվել, ու դպրոցի սկսած միշտ խնդիրներ, վիճաբանություններ եւ այլն, դե գնաս մի խնդիր կամ կարող հարցակում լինի, վիճաբանություն լինի, ասես ես Լիլիթն եմ եկել եմ ձեզ հետ զրուցանել, փորձենք միմյանց հասկանանք, առաջինը ծիծաղ, երկրորդը կարողա ձեռքա մեզ առնում, երրորդը ուտենց խնդիրները ավելի է կոնֆլիկտանում, իսկ որպես Արմեն խնդրից չկա, լսում ենք ձեզ։ Այսինքն դուք եւս մեկ անգամ հաստատում եք այն կարծիքը, որ Հայաստանում տղամարդկանց առաջ բաց են բոլոր դռները, կանանց առաջ ոչ բոլորը։ Այդ հարցերում վիճաբանության հետ կապված, առավել եւս, երբ որ կարողա մեկը մյուսին հարվածի։ Ահա։ Բայց ես որքանով տեղյակ եմ, նույն աշխատանքի հարցում եւ գործունեություն ծավալելու հարցում դուք ներկայացել եք հենց որպես տղամարդ, որպեսզի ձեզ վստահեն ու որովհետև այսպես ասեմ, որպես աղջիկ, որ գնում ես, ասենք, թե քու շինարարության մեջ ես ինքս աշխատել եմ կամ մոյկայում եմ աշխատել,
մեքենա լվացող։ Եթե ասեի ես աղջիկ եմ, ու հետո չեմ սիրում, որ շատ ժամանակ եղել է ասել եմ աղջիկ եմ, ու հարցախեղ տանել կամ լուրջ աղջիկ ես, ու բացի այդ խնդիրներից Լիլիթ ջան, բայց անձեր աչքով երևում է, որ դուք աղջիկ եք, գուցե եւ դուք իմիջային որոշակի փոփոխություններ եք անում, բայց ֆիզիոլոգիան իրենն ասում է։ Ինքը ֆիզիոլոգիան իրենն ասում է, բայց կարողանում եմ ես այնպես լինել հակուկապից սկսած, որ պաշտպանվում եմ անգամ նաեւ ֆիզիոլոգիապես։ Այսինքն թաքցնում եք ձեր ներերություն արտահայտությանս համար կուրծքը։ Այո։ Ինչու մենք փորձենք հասկանալ այս կնոջ պատմությունը, որը կարծում է պետք է տղամարդ լինել, որպեսզի հասնել ամեն ինչին ու պաշտպանված լինել։ Հայկական հեռուստատեսության պատմության միակ սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վեր է հանում սոցիալական տարբեր շերտերի խնդիրներ։ Կիսաբաց լուսամուտներ համանուն հիմնադրամը փորձում է դրանց լուծում տալ։ Ձեր շնորհիվ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Ինչու եւ որ տարիքում եղավ այդ կտրուկ որոշումը կայացնելու, որ ըստ ձեզ տղամարդկանց հասու է շատ ավելի բան, որը ձեզ է պետք որպես մարդ տեսակ։ Դա ինձ համար որպես ինքնապաշտպանություն առաջնային է եղել, եւ քանի որ ես միշտ ավելի շատ շփվել եմ տղաների հետ, իսկ ինձ աշխատանք էր պետք, դա է պատճառ հանդիսաց է ու եղել այն կյանքում դրվագներ, որ ես փողոցներում եմ մնացել, իսկ որպես աղջիկ փողոցներում այսօր մնալ շատ խնդիրների առաջ կկանգնեցնի։ Իսկ ես իմ համար իմ ինքնասիրությունը ինձ անգամ որպես աղջիկ չփորձեն անգամ վիրավորանք հասցնել, դա իմ ամեն ինչն է ուժը։ Մենք ձեզ հետ ծանոթացանք այն ժամանակ, երբ դուք ասացիք, որ խնդիրների առաջ եք կանգնած եւ ձեզ վտարում են հանրակացարանային ձեր սենյակից։ Կիսաբաց լուսամուտները այդ օրը նկարման խմբով հենց այնտեղ էր։ Եկեք տեսնենք ինչ էր կատարվում։ Ոնց ճիշտ են գտնում, թող անեն, թող նկարվեն։ Լիլիթ, դա քո հայացքը։ Դա քո ձեռքը։ Դու շատ լավ գիտեք իմ հայացքը։ Ես քեզ ասում եմ, տեղ կա, գնա տեղ կտան։ Ինչ ես ուզում։ Մի նկարեք, ինչի՞ եք նկարում։ Որտե՞ղ ես չեմ ուզում։ Ապրի եթե հատ պատահանը։ Գանը։ Ապրի ժամանակ։ Ներքև առաջի հատ, դրդից դուրս։ Չէ, չէ, երեք եք ոչ մեկի սենյակ։ Մենք տեսնում էինք կադրեր, թե ինչպես էին ձեզ վտարում Զեյթուն ուսանողական Ավան հանրակացարանից։ Ինչպես եք դուք այնտեղ հայտնվել նախ։ Ես հայտնվել եմ Հոֆի աջակցությամբ, հայօգնության ֆոնդի եւ կրթության գիտության նախարարության Հովանու ներքո։ Որն է այսօր ցակած խնդիրը, որն է, ինչի հենց այս պայմաններում եւ նման տեսակ։ Խնդիրը շատ վաղուցվա խնդիրներից է սկսել առաջանալ, միջով հասել է այս ամենին։ Քանի որ ես այնտեղ ուսանողական հանրակացարանում երբ որ սկսել եմ արդեն բնակվել, ես իրանց ներքին կողմնայից ընդհանուր տեղեկացված եմ եղել։ Իմ խնդիրը կոնկրետ այն ինչը, որ անարդար են իրանք վարվել, ես իրանց դեմ միշտ դուրս եմ եկել։ Ու իրանց անօրինական գործերի հետ կապված անգամ թեկուզ մի բան, որ իրան գիտեն, ես գիտեմ, միշտ լարվել են իմ դեմ, միշտ պահ են մանակել, որ ինձ դուրս հանեն։ Իսկ ես դրա դեմ միշտ պայքարել եմ, սկսած ուսանողներից, ուսանողների կոնկրետ իրավունքներից, որ իրենք միշտ խափված են լինում։ Ամեն սեպտեմբերից մայիսի կողմերը նոր ուսանողները ռայոնից որ գալիս են, մեծ մասամբ չգիտեն կոնկրետ ինչքանով վարձը կամ պայմանագիր, անգամ շատ-շատերը չունեն, ու իրենք իրենց որոշած գումարն են, ասենց իրենց ուսանողներին ասում, շատերը մեծ գումար են տալի, ու ընդհանուր ինքը որպես ուսանողական հանրակացարանների պայմանների հետ կապված, ու հետո օրինակ ուսանողները որ գալիս են, կոնկրետ ասում եմ, գինը այսքան է, ու ինձ ասում են, բայց մենք այսքան ենք տվել, ես էլ ասում, դե գնա, ասա թող քեզ հետ վերադարձնի, ու շատ շատերը որ խուսափել են կոնկրետ, ես հենց ինքս եմ իջա տնօրենների հետ խոսացել, ասել եմ դու ով ես կոնկրետ, ու շատ կոպիտ, ու եղելա դեպ, որ էլի մանկատան սանա եկել ուսանողական հանրակացարանում մնա, այն փաստը, որ ինքը փաստաթղթերի հետ խնդիր ունեցել, ամիսը 40,000 գումար է գանձել,
որպես մնալու, բնակվելու հետ կապված, ուտենց երկու ամիս։ Եկեք եւս մեկ անգամ նայենք էկրանին, տեսեք թե ինչ է ֆիքսել մեր IT ժամանակ կիսաբաց լուսամուտների տեսախցիկը։ Պարոն Արտուր, գիտեք, Մարիանային մանկատանսան կա՞ղա, հիշեք։ Մարիամը ավելի ճիշտ լավ, հիշում եք։ Ինչպիսի շփում եք դուք ունեցել իրի հետ։ Մայրամի հետ մանկատանսան, որ այստեղ եկե բնակվել է, հետո հղիացավ։ Ավելին է ասան, ուրեմն դուք ասան։ Դուք չա՞ք դա գիտեք։ Ես ամեն ինչ լավ գիտեմ, եթե խնդիրներ կա, մայրամներ կա, ուրիշներ կա, դա քո խնդիրը չի։ Ովստեղ ո՞նց հղիացավ, ինչի՞ց հղիացավ։ Դա քեզ չվերաբերող հարց է։ Դու քո վարքի ու քո անձնականի մասին պատասխանատու, մնացածի հետ դու գործ ունես, թե ով ինչ ունես, դա ոչ։ Ես վարքի համար պատասխանատու, Մարիամը երբ որ եկել էր ուսանողական հանրակացարան բնակվելու, չէ՞ պարոն Արտուր։ Ոչ։ Ու ձեր եղել է, լավ կամ Մարիանա եղել է, մի շղթեք։ Կամ Մարիանա խառնում է, մի շղթեք, մի շղթեք։ Ոչ մի բան չի։ Դուք իրար հետ հարաբերություններ եք ունեցել։ Ես սա աշխարհի հետ հարաբերություն եմ ունեցել։ Այո, ու վերջում էլ հղիացավ, հետո երեխա ունեցավ, հետո մյուս ու մյուս խնդիրները, հետո ես բոլոր այդ ամենը դուք լավ գիտեք, որ ես իմանում եմ, դուք ինձ վրա ատամ եք սկսում ունենալ։ Դու պարզապես սուտ ես ասում։ Ես պարզապես սուտ չեմ ասում։ Ինչքի անունը չես հիշում մարդկանց հարաբերություն։ Լավ, դուք լավ գիտեք, բայց պետքա հիմա ասեք, դա քո գործը չի։ Ձեր շը դուք միշտ եք այդպես։ Ինչի եք նման տեսակ զրույցներ ունեմ ձեր բարեկի հետ։ Այն ինչը որ ճշմարտությունը ես դա եմ իր հետ զրուցում ու սա առաջի դեպքը չի եղել։ Լավ, ինչ կապ ունի նրա անձնական կյանքը ձեր իրավիճակի հետ։ Եթե նույնիսկ այդպես է։ Դա կարևոր չէ։ Իմ համար կարևոր է յուրաքանչյուր մանկատանսանի հետ կապված խնդիրները, ու ես դրա հետ կապված միջև էս ամեն ինչը իրեն ասելով, ես իրան շատ կոպիտ ուրիշ բարերով ավելի վիրավորել եմ ես իրան կոնկրետ։ Խնդիրը որն է, որ նա ինչ-որ կապի մեջ է եղել։ Խնդիրը ճշմարտությունն է, ու ասենք անգամ երբ որ մանկատանսանը ինչ-ինչ պատճառներով իր կյանքի տեսած ապրած ելնելով ինքը այդպեսին թույլ է տալի մանկատանսանը իր կողմից աղջիկ լինելով, ինքը մեծ մարդ է ու ընտանիքից դուրս եկած, ոնց որ ինքն է միշտ արտահայտվում, կրթություն ու դաստիարակություն ստացած, ինքը ինչու է ստորաբար վերաբերվում մանկատանսանին։ Գիտեք, այստեղ ինչն է հետաքրքիր, դուք ըմբոստանում եք բոլորի դեմ։ Ես նայում եմ, ինչև ձեր ասելը, ես նայում եմ այն գործերը, որոնք դուք քանդակել եք, անգամ այդ անվանումները, կարծես իսկապես դուք ոչ միայն ամբողջ աշխարհին դեմ եք գնում։ Միգուցե այն կերպարը, որ դուք ձեզ համար ընտրել եք, դա էլ է կյանքին ընդդիմանալու ստացված փորձ։ Այնուամենայնիվ ուզում եմ հարցս այսպես ձևակերպել։ Կասեք, ամենաշատ ինչի դեմ եք ըմբոստանում եւ ում դեմ, եւ վերջի վերջո ինչու եք դուք կարծում, որ բավականին ուշ ռեսուրս ես եւ ամենակարևորը իրավունք ունեք ինչ-ինչ բաներ շտկել, թեկուզ սխալ բաներ։ Ես միշտ փոքրից պայքարել եմ, սիրել եմ պայքարել անարդարության դեմ։ Իսկ բոլորի մեջ ես միշտ սիրում եմ տեսնել մարդ։ Բայց այդ հարցը սուբյեկտիվ է, չէ՞, միգուցե ինչ որ դուք կարծում եք, որ անարդար է, իրավական տեսանկյունից կամ առհասարակ արդարացի լինի։ Կարող է իրավական տեսանկյունից արդարացված լինի, բայց այնուամենայնիվ իմ խնդիրն է միաժամանակ մարդու մեջ մարտենալ, ոչ թե մարդը, որ հակառակ կարդում ես, դրա մաստած։ Արդյոք սա միայն Լիլիթի մարդ տեսակից է գալիս, թե այնտեղ տեղի ունեցող իրադարձություններն են ստիպում այդպես արձագանքել։ Եկեք եւս մեկ բնակչի հետ զրուցենք այդ հանրակացարանի։ Շանթ Գրիգորյանն է գալիս կիսաբաց լուսամուտներ։ Բարև ձեզ, Շանթ։ Իրականում ի՞նչ է կատարվում այդ հանրակացարանում։ Դե հանրակացարանում կատարվում այն, ինչ որ կատարվում ընդհանրապես Հայաստանում, որտեղ հանրակացարանը լույս է։ Հայաստանում շատ բան է կատարվում, հատկապես ի՞նչն է նաև այդքան ակներև ձեր հանրակացարանային պայմաններում։ Դե չհաշվումներ կան ընդհանրապես, ու չգիտեմ, ես էլ միգուցե որոշապով նաև ես էլ եմ մեղավոր, որ շատ հարցերում աչք եմ փակել ու շատ շատերն են այդպես անում, բայց միշտ չի որ հնարավոր էլ չի միշտ ամեն ինչի դեմ պայքարել, չնայած Լիլիթը նշեց, որ ինքը այդպես էլ անում է։ Բայց ասենք օրինակ ջերուցման հետ կապված խնդիրներ, հաշվետվությունների թափանցիկության հետ կապված խնդիրներ կան, որ ասենք պայմանագրերի հետ կապված խնդիր կա, որ ասենք 50%-ը չունի պայմանագիր ու իրան չեն իրազեկել, որ ինքը պետքա պայմանագիր ունենա, իսկ ճիշտ հասկացեք, մարզերից եկողները, թեկուզ նույնիսկ քաղաքից նրանք, ովքեր հիմա բնակվում են այնտեղ, իրականում չեն էլ իմանում, որ պետք է ասենք պայմանագիր ունենան։
Հանրակացարանի բնակիչները, ձեր տարիքի երիտասարդները մեծամասամբ բոլորը մերժեցին հրավերը կիսաբաց լուսամուտների մասնակցել ծրագրին կամ տեսախցիկի առաջ որևէ մեկնաբանություն տալ։ Ըստ ձեզ ինչով է դա պայմանավորված։ Տարբեր գործոններ կան, որ մարդիկ խուսափում են, եւ անձնական գործոններ, եւ մարդկային, ասենք, չգիտեմ, այսինքն իրանց անձը վտանգի ենթադրությունը նույնիսկ հաճախ կամ ասենք նույնիսկ կիսաբաց լուսամուտների ֆորմատը կարա նաև անող լիներ, որովհետև վերջը ասենք շոուն մի քիչ ուրիշ բաների հետ էլ ասոցացվում, բայց ես ավելի շատ մտածում եմ, որ այդ ավելի շատ մարդուց է գալի, որովհետև ես շոուն նշանակում է ցուցադրում, իսկ մենք ցույց ենք տալիս այն, ինչ կա նույն այն հանրապետությունում, որտեղ դուք ապրում եք։ Համաձայն եմ ես։ Դուք եւ մենք նույն սկզբունքով էլ առաջնորդվել եմ ստեղ գալու։ Լավ, դուք ասում էիք, որ մեր նկարանող խմբի այցից հետո ձեզ կոնկրետ առաջարկներ են արել։ Այո, բնականաբար, որ ինձ ես իրանցից սպասում էի կոնկրետ առաջարկ, որ եթե կիսաբաց լուսամուտներում դու չհայտնվես, չխոսվես այդ ամեն ինչը, ինչ որ եղել է, ինչ որ գիտես կոնկրետ, մենք ամեն ինչ կանենք, որ դու գաս Զեյթուն ուսանողական հանրակացարան մնաս։ Եթե ենք հայտնվում ենք ու ձեր խնդիրը լուծում է ստանում, ինչու որոշեցիք ի վերջո գալ։ Ես, որովհետև ես իրանց տեսակի անձնավորություն չեմ։ Իրանք նաև առաջարկեցին, մենք հնարավորությունները մեր դու շատ լավ գիտես, ասացի, այո, գիտեմ, որ կաշառակեր եք, ու ինձ փորձեցին ասեն, որ մենք կարող ենք կիսաբաց լուսամուտներն էլ այնպես անել, որ չլինի այդ հաղորդումը։ Ես էլ կոպիտ շատ իրանց պատասխանեցի, ասի, երազեք, չեք կարող հասնել այնտեղ, որ կարողանաք ձեր փողերով ինչ որ հարց լուծել, թեպետ ամեն ինչ այսօր փողի մեջ է, չգիտես ինչու, ամեն ինչը կյանքը դառ է։ Թույլ տվեք գոնե կիսաբաց լուսամուտներին վերաբերող հատվածը ես չմեկնաբանեմ, որևէ մեկի գումարներն այստեղ ազդեցություն ունենալ չեն կարող, դա միանշանակ։ Հիմա եւս մեկ անգամ մեր տեսախցիկի ֆիքսացը եկեք տեսնենք, թե ինչ էր կատարվում այդ մեր այցի ժամանակ։ Նայեք էկրանին։ Ես ահավոր հպարտ եմ, որ ես իմ տեսակով անձնավորությունը մարդ, որը չի վաճառվում, իսկ դու փորձում ես ամեն օր մեկի խաբել ու քցել ուսանողներին, ու այն ուսանողներին, որ գոյատևում են, գալիս են ուսանողական հանրակացա մնալու սովորելու համար, ոչ թե գաք, որ դուք եք խաբեք։ Մեկին ամիսը 35,000-ով տալիս։ Ես քեզ ասեմ, ես քեզ հարցը երկրորդ հարկերը էլ չասեմ ինչ է կատարվում, այնքան կարել էլ չասեմ, որ մարմնը վաճառներն էին մնում։ Այդ մարմնը վաճառներին դու ես բերում տանում։ Վայ, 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 ինչպեսի գեղեցիկ շատ։ Մի հատ կարող փաստով ինձ դեր դնեք։ Փաստով, եսը քիշնենք ներքև, ոչ թե դա դու։ Ներքև ես ասում եմ, ուզում եմ։ Դա ոչ թե մենակ ասելով, ես կարամ ապացուցեմ։ Հիմա մեր մոտ հերթապահ մասի, հերթապահ մասի ժուրնալը կբացենք տետրը, ու քո մնալու ժամերը գալ գնալ, ու քո հույերին հատակ։ Ես վստահ եմ, հյուրերը իմ մանկատնասաներն են։ Ես խնդրում եմ մի բան արեք, հա, ես նրվեր չունեմ։ Ես գործը համապատասխան հանձնվել է, ասենք ներքին գործերի բաժին, համապատասխան իրանք թո զբաղվեն։ Իրականում ինչ է տեղի ունենում Զեյթուն ուսանողական ավանում փոքրիկ դաթարից հետո փորձելու է շարունակել բարձել կիսաբաց լուսամուտները։ Հեռու մի գնացեք։ Ազատության իրավունքը բարև ձեզ, եթե դուք նոր եք միացել Երկրի TV 1 Talk Show-ին այսօր, ապա նախ եւ առաջ ծանոթացեք թեմային։ Մանկատան պատերից դուրս Լիլիթ Սարգսյանը փորձեց նոր կյանք սկսել։ Հանրակացարանային փոքրիկ սենյակում նա իր երազած աշխարհը ստեղծեց ու սկսեց ապրել այդ աշխարհում։ Ընկերներից չհրաժարվելն ու կերպարանափոխությունը Լիլիթի կյանքում դարձան ճակատագրական։ Ինչու եւ ում թեթև ձեռքով Լիլիթը հայտնվեց դրսում։ Ինչ մեղադրանքներ են հնչում նրա հասցեին կիմանաք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Ազատության իրավունքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք լսեցինք նաև Զեյթուն ուսանողական ավան հիմնադրամի տնորենին, պարոն Վահրամ Մխիթարյանին, նա պաշտոնական մեկնաբանություններ տվեց կիսաբաց լուսամուտներին, բայց ոչ մի կերպ չարձագանքեցին մեր հրավերին մասնակցել այսօրվա բաց քննարկմանը։ Եկեք լսենք նրա խոսքը։ 5 տարուց ավել կլինի, որ բնակվում եմ ես մոտ Լիլիթ Սարգսյանը։ Սկսնական շրջանում, որ մեզ մոտ եկավ, բավականին խելոք անձնավորություն էր, աղջիկ էր, նույնիսկ սպորտով էր զբաղվում, հիշում եմ մի անգամ էլ ցույց էր
սուսերը բերեց իզ մոտ թողնելու, մեկ ամսից ավել իզ մոտ մնաց մեր մրցումների։ Այս վերջ երկ տարում արդեն ոնց էր լղիվ կերպարանափոխվեց, սկսեց արդեն խմել, ծխել, ուշ ժամերին մարդկանց մասնաշենք բերել պահակային ծառայության պահակների հետ, վիրավորելով բարձրացնել վերև, պահել իրեն մոտ, որը հանրակացարանի ներքին կարգու կանոնին կանադրության կոպիտ խախտումը, բազմիցս իրեն զգուշացվելը, ասվելը, միևնույն է, նույն շարունակել ոչ մի փոփոխություն չեն զգացել, գնալով դեպի ավելի վատը։ Վերջի ժամանակներում էլ սկսեց աշխատողներին ավելի շատ կոպտել, ուշ ժամերին էլ պաստորեն էլեկտրական հաշվիչի Ապովիչը, որ քցել էր, զանգել էր էլեկտրիկին, թե եկեք միացրեք, էլեկտրիկ աշխատումը մինչև ասենք ժամը 5-6-ը, ժամը 9-10-ին ինքը մեծ պլիտան միացնում էր, հաշվիչը, Ապովիչը քցում է, ասում առավոտյան գրկանք միացնեմ, չի լսում, ինքը խփում է այդ հաշվիչի լուղը ջարդում, ինքը իր գլխի միացնում, ու աստված չանի են դրել ընդհանուր հոսանքները ամբողջ, եթե մի բան պատահեր, հոսանք էր խփել, ով էր պատասխանել, արդեն հասավ են Աստյան, ու սկսեց նույնիսկ ինձ վիրավորել, դրա համար օրինական ձևով մենք էլ ստիպած հեռացրել ենք հանրակացարանից, որտեվ էլ անհնարին այդ մարդում ինչ-որ ճիշտ ուղու վրա կանգնացնելը, չեն կարողանում ոչ բան հասկացնել։ Իսկ փորձել են ճիշտ ուղու վրա կանգնացնել ձեզ։ Ոչ, իրանք ի մեջ են էլ կարողանում, այսպես ասեմ, զրուցեն, որտեվ միշտ ես, մենք իրար երբեք չենք հասկացել զրուցելու առուների հետ կապված, ու այնտեղ բավականին հակասող բաներ էր ասում։ Նախ ես չեմ ջարդել, ես դանակը փորձել եմ բացել, երկրորդը ես էլեկտրիկին խնդրում եմ, ասում եմ կգաք միացնեք, ինձ ասում է այո, հետո բոլորովս նստած սպասում ենք մոտ 2 ժամից ավել, որ պետք է գա, նորից զանգարում եմ, ասում եմ կգաք, ասում է հաց եմ ուտում, ասում եմ լավ, եթե չեք գալու, ասեք ես տրայնիկով լուս իմ մոտ կմիացնեմ, որտեվ ես քանդակ եմ անում, հետո այնպես է, որ այդտեղ տառականներով ահավոր շատ են, առանց լույսի չի լինում ուղղակի այդտեղ հանգիստ մնալ, ու հետո անհասանելի են դառնում, զանգում եմ պարոն Մխիթարյանին, Վարան Մխիթարյանին, ասում եմ, որ լույսը չեկավ, չմիացրեց, ինչ անշանակում, ասում եմ, դե յոլա գնա, ոչինչ, ասում եմ, այսինքն յոլա գնալը ինչ նկատի ունեք, ասում եմ, դե դիմացի, ոչինչ, չի եկե, չի եկե, խնդրի։ Լիլիթ, լավ, սովորական ընթացիկ կենցաղային խնդիրներ, որոնք որպես այդպիսին գլոբալ մեծ պատմություն չեն կարող դառնալ, բայց այն արդեն կա, ձեզ վտարել են այդ հանրակացարանից։ Այդ ամեն ինչը չի առաջացել այդ ամեն ինչից, իսկ որ ասում է գիշերը իմ մոտ մարդիկ են եկել, օրինակ ըստ դոկումենտի պետք է բոլորը այդտեղ կան, լինում է, որ առանց դոկումենտների, ով իրանց պետք է, միշտ բարձրանում են, ով գումարը տալի ամիսը, ամսեկանով է վճարվում, քանի հոգի անձ մարդ ուզենան բերեն, հանգիս կարող են բարձրանալ, ով օրինակ ուսանողների ընկերները, ոչ ուսանողների ընկերները։ Քիչ առաջ դուք տեսանյութի մեջ պարետիետ հարաբերությունները պարզելիս տարբեր ոլորտի հնագույն մասնագիտության ներկայացուցիչների անուն շոշափեցիք, նման բնակիչներ են ունի ուսանողական հանրակացարանը։ Ես ինչ արտահայտվել եմ, դրանք կան, ուղղակի մի հատ այսինքն կխնդրեի, որ ստուգում կատարվեր, անընդհատ չփորձեն խուսափել այդ ամեն ինչից, ու դաժե ինձ փորձեն, ասեն դու որ վերջացնես ուսումնական քո տարիները, դու կարաստեղ էժան գումարով գաս մնաս, ես էլ իրանց կոնկրետ ասել եմ, մի հատ դեմքիս ուշադիր նայ, ես չեմ վաճառվում, ու մանկատան սաների հետ կապված խնդիր ա եղել, որ բնակվելու տեղ չեն ունեցել, ու իմ ընկերներն են, նույն իրանց այդ ամեն ինչը անօրինական կարելի ա, ես էլ ասենք իմ ընկերներին չէի կարող թողնել դրսում։ Լիլիթ, քեզ մոտ ամեն ինչը օրինական ա, այսինքն դուք ոչ թույլատրելի ժամերին, արդյոք մարդ չեք բարձացել ձեր սենյակ, դուք քիչ առաջ ասացիք, որ մենք բոլորովս սպասում ենք, որպիսի այդ հոսանքազրկված սենյակը հոսանք նորից միացվի հոսանքը։ Հա, ուսանողական ընկերներով դա նկատի ունեի։ Բայց այդ ժամին չէր կարելի, չէ՞, ձեզ մոտ որ մարդ լիներ։ Չէ, դա ուսանողական հանրակացարանի բնակվող ուսանողներն էին։ Բնակիչների մասն է խոսքը։ Բնակիչների, բայց եղել է նաև դեպք, ես չեմ ժխտում,
որ ուժամ են իմ մոտ մարդիկ են եկել մնալու, որովհետև եղելա որ առիթա եղել, ու ես նախապես դիմում եմ գրել, որ պետքա գա մնա, շատ ժամանակ նորից ինձ մերժել են։ Իլջան, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հետևյալ սկզբունքով եք առաջնորդվում, որ դուք խախտում եք օրենքը, ուրեմն ես էլ կարող եմ խախտել։ Ու այստեղ տեսանյութում հստակ մեղադրանքներ ուղղվեցին ձեզ, որ դուք ուժային մարդիկ եք բերում, ալկոհոլ եք օգտագործում, ծխում եք, ընկերներ եք բերում մեծ քանակությամբ։ Եթե դուք այդ ամենը համարում եք ճիշտ, մի հարց ունեմ ձեզ. Արդյոք դուք կուզեիք ապրել այն հանրակացարանում, որտեղ բոլորը ձեզ պես վարվեին, անարդարության դեմ անարդարության պատասխանելով։ Եթե դուք այստեղ ձեր վրա վերցրել եք ֆունկցիան արդարության մարդիկի և պայքարում եք հստակ անարդարությունների դեմ։ Ձեր տեքստից ես հասկանում եմ, որ դուք ոչ թե անարդարությունը ուղում եք, այլ դուք ասում եք, դուք արել եք վատ բան, ես էլ նույնը կկրկնեմ, դուք բերում եք աղջիկների, ես էլ նույնը կանեմ։ Ես օրինակ չեմ պատկերացնում հանրակացարանը, որտեղ երեկոյան ինչ-որ խնջույքներ ա լինում, իսկ այն որ 5-6 հոգի կարան միտեղ հավաքվեն ու դա աղմուկ ա դառնալու, և դա հստակ կարա անհանգստացնի հանրակացարանի ղեկավարությանը, դա ես հստակ տեսնում եմ։ Արդյոք դուք այստեղ միայն ձեր տեսակետը չեք ներկայացնում, և արդյոք հիմա ազնիվ եք։ Կարող եմ խոսել։ Երկե։ Կարամ ես պատասխանեմ, եթե կարելի է։ Որովհետև ես ինքս հաճախ եղել եմ Լիլիթի կազմակերպած միջոցառումների ժամանակ, որտեղ մասնակցությունը եղել է բոլորի կողմից։ Այսինքն մենք երբեք չենք խանգարել ինչ որ այդ հարկում բնակվող մեկ ուրիշին։ Խնդիրը ինչու՞ է որոշում խանգարել եք, թե չէ, եթե հանրակացարանի ղեկավարությունը պնդում է, որ խանգարել եք։ Որտեղ ամբողջ հարկը մասնակցել է այդ միջոցառումը։ Դա շատ վատ է, որ ամբողջ հարկը մասնակցում է իրականում։ Եթե ծնունդը բոլորը մասնակցում են, չեմ կարծում, որ դա օրենքով թույլատրված է, ինձ թվում է պետք է հաստատի, չէ՞, հանրակացարանի ղեկավարության դրան առնվազն պետք է դեմ չլինի։ Իսկ կա կանոնակարգ, որտեղ մենք ունենք այդ պայմանագիրը, որտեղ կա թե չէ, դուք պետք է ասեք, կա թե չէ, դուք եք այդտեղ ապրում, դուք պիտի իմանաք ինչ պայմանագիրը չէ ստորագրել, ասում կանոնակարգի մեջ դրա մասին ոչ մի խոսք չկա, մենք հանրակացարան ուսանողական հանրակացարան է համարվում, այսինքն հանրակացան, եթե անգամ դուք բառնել բացատրեք, հանրային կացարան, եւ բնականաբար նման կացարանները ունենում են իրենց ներքին կանոնակարգը, դուք թերացել եք այդ կանոնակարգին ծանոթանալ թե ոչ, դա արդեն այլ խնդիր է, բայց անպայման պետք է այդ կանոնակարգի հիման վրա, որտեղ հստակ գրված է մուտքի, ելքի ժամերը, ինչը կարելի, ինչ չի կարելի, հետևաբար չէր կարող ձեզ հետ էլ պայմանագիր չլիներ, եթե պայմանագիրը չի կնքվել ձեզ հետ, դա նշանակում է ոչ միայն թերացել է հանրակացանի ղեկավարությունը, վարչական կազմը, այլ նաև դուք, որովհետև պայմանագիրը երկկողմանի գործարք է։ Այո, ես դա հասկանում եմ, ըստ ինձ իմ հետ ինձ հետ պայմանագիր կնքված չկա, բայց ինձ թվում է հոֆի հետ կապված իրենք պայմանագիր պետք է անպայման ունենան, որովհետև գումարը փոխանցվում է հոֆի միջոցով ուսանողական հանրակացությամբ։ Կուզենայի նաև ձեր հարցին պատասխանել, ես անարդարության դեմ անարդարությամբ չեմ պատասխանում, պարզապես իրանց տեսակը այնպիսին է, ես օրինակ անգամ երբ որ իմ մոտ մարդիկ են եկել կամ ինչպես որ ասում է ծխում եմ կամ խմում եմ, այո ծխում եմ, նաև խմում եմ, բայց դա այնպես չի, որ ես իմ չափը կորցնում եմ կամ ինչ-որ մեկի հանգիստը խանգարում եմ, իսկ այդտեղ կարելի է, ըստ կանոնագրի իրանց մոտ գրված է ոչ, բայց իրանք ունեն խանութ, նաև շատ շնորհակալ են լինում, որ անգամ գոնե երկու շիշ գարեջուր օրինակ կարող են իրանց խանութից օգտվել բարձրացնել վերև, իսկ անօրեն կոնկրետ ես ոչինչ չեմ արել, այն ինչը որ իմ դեմ փորձել են իրանք դուրս գալ, ես օրինակ մարդկային տեսանկյունից եմ ասում, ես չեմ կարող իմ ընկերներին թողնել փողոցում, գիշերով անգամ մարդ է գալիս, որտեղ չի ունենում մնում, պահակին 3000 դրամ օրավարձով վճարում են, այդ տվյալ մարդը կարող է բարձրանալ, բայց իմ ընկերները, որ իրոք ունեն կարիք, ինձ չի կարելի։ Ո՞վ է որոշում կարիք ունեն թե չէ, եւ դուք ասում եք ես չափը չեմ անցնի, բայց այն որ դուք չափը անցնել գիտեք, մենք հստակ տեսանք տեսանյութում, հա կներեք ինձ, դուք կանգնել ու մտնում էիք մարդու անձնական կյանք եւ որոշում էիք, թե նա ում հետ քնի, ում հետ ոչ, իմ խորին համոզմամբ եւ իմ տպավորությամբ դուք այդտեղ ուղղակի բեսպրիզել եք իրականացնում, դուք ասում եք իմ ընկերները երբ կուզեն կգան, ես որոշում եմ նրանք կարիքավոր են թե չէ, նրանք պետք է այստեղ լինեն թե չէ, դուք որոշում եք լույսը միանա թե ոչ, դուք որոշում եք ինչ անեք, տենց չի կարա լինի։ Լիլիջան, ես չեմ որոշում, նախ ես խնդրում եմ իրանց, ու եթե միշտ անընդ մեջ ես պետք է առհամարվեմ։ Բայց այստեղ խնդիրը հանրակացարանը չի, չենք սևեռվել հանրակացարանը։ Չէ, այստեղ իհարկե ես էի ուզում ասել։ Դուք ասացիք, որ մայրիկի վիրահատության ժամանակ դուք ինքնասպանության շանտաժ արեցիք, փորձ արեցիք։ Շանտաժը ես իրենք պատրաստ էի, որ պիտի ասեմ, բայց մանկատան սաների մոտ շատ հաճախ են ուշադրության պակասը, որը կա գալիս է մանկությունից, փորձում են հասունության տարիքում արդեն, թեկուզ հենց շանտաժը, որ հենց այդ վարկյանին պիտի գա ձեր ասած
չգիտեմ, էլեկտրիկը կամ հենց այդ վարկյանին պիտի ձեր կարիքները հոգնան։ Հասկացեք, որ մենք այն սոցիալական միջավայրում, որտեղ որ ապրում ենք, ուզենք թե չուզենք, ինչ որ վիրավորանք կուլենք տալիս։ Ինչ որ մի բան մարսում ենք անգամ, եթե հասկանում ենք, որ դա ապօրինի է, անօրինական է, եւ այլ, մենք չենք կարող զենքը ձեռքներս ամեն ինչի դեմ պայքարել։ Նամանավանդ, որ անսխալ մարդ այս պարագայում դուք, ես եւ բոլորս չի լինում։ Իսկ պայքար, սա ցավում եմ, շատ եմ ցավում, բայց մանկական համարա թե բոլոր սաները, այս ինքնապաշտպանական մեխանիզմները ամբողջովին միացրած, դրանք տրանսֆորմացնում են ագրեսիայի ու շատ ագրեսիվ են դրսևորում։ Հասկացեք, որ ոչ ոք մեղավոր չի եւ ոչ ոք չի ցանկանա, որ բալիկները մեծանան մանկատանը, առհասարակ որ բալիկները գտնվեն մանկատանը, եւ ոչ ոք չի պատրաստվում, ոչ ոք ձեզ դեմ դուրս չի գալիս եւ ձեր թշնամին չի ու չկա այդպիսի կլեյմով, որ դուք մանկատան սան եք, իսկ մյուսը ոչ։ Բոլորը հավասար են, ամեն դեպքում այնքանով որքանով կարողանում են այդ իրավունքները պաշտպանել։ Դուք խոսում եք մի բանի մասին, ներեգություն Լիլիթ, խոսում եք մի բանի մասին, որոնք կոչվում են կանոններ։ Իհարկե։ Չկա, չէ՞, մի ճշմարտություն, թե որ կողմից պիտի լինի կանոնների սկզբնական պահպանումը։ Ոչ։ Դա ամեն ինչը սուբյեկտիվ է, իհարկե։ Ներեգություն։ Ինչպես չկա, բա։ Չէ, եթե մենք խոսում ենք օրենքից ու մենք օրենքը խախտողին, մենք էլ ենք խախտում, որ դառնանք հավասար։ Այստեղ կանոնի մասին խոսք չկա, Հրաչ ջան։ Իսկ եթե գտնում ենք, որ ինչ որ մեկը սխալ է, մենք պիտի գոնե մեր լավ վարքով օրինակ ծառայենք, ոչ թե ասենք, դե եթե դու 3000-ով մարդ ես տալիս, իմ մոտել գիշերը մարդ կմնա, էլ ու մնա։ Չէ, եկեք հասկանանք քարտը, եթե մենք քաղաքարտերի ճիշտ դասավորություն ունենանք, մենք կունենանք ճիշտ նկարագիր։ Հերթականությունը ինչ կերպ է եղել այն ամենի վտարումը, պահվածքը եւ այլն։ Այն որ էպոտաժային է անձնավորությունը, դա կարծում եմ որևէ մեկի համար անզեն աչքով էլ երևում է ու նա չի էլ թաքցնում։ Մարտով իգական սերի ներկայացուցիչ լինելով պատրաստ է իրեն արմեն ասելու, ինչ-ինչ հարցեր հաղթահարելու համար։ Դա իևս սոցիալական լուրջ խնդրի հետևանք է։ Լրջագույն ես նույնիսկ կասեի, ինձ թվում է հոգե, որ դուք որպես հոգեբան հենց դրա վրա հիմնական շեշտը պիտի դնեիք։ Բայց եթե մարտը փորձում է պայքարել սեփական իրավունքների համար, խախտելով նույնիսկ որոշակի իրավունքներ, իսկ մենք ստիպված ենք դա լինում անել շատ հաճախ, դա է սխալը։ Գիտեք, որ հանրակացարանում խնդիրներ կա, հստակ երևաց, հա, ես համարում եմ շատ իրական, որ նա իրոք ավել վարձով հանձնի այն բնակարանները, որոնք հանձնում է, ինչ որ տարբեր ոչ պատճաճ հարաբերությունների մեջ մտնի, որ նանում այնք, այդ ամեն ինչ ես ընդունում եմ, ես հասկացա, բայց այստեղ շատ կարևոր հարց է նաև, թե կոնկրետ Լիլիթը ինչպես է պայքարում այդ անարդարությունների դեմ։ Այսպես բեսպրիզել բառն օգտագործեցի ու վստահ եմ, որ նա հենց դա էլ իրականացնում է այդտեղ, կարծում եմ, որ պայքարելու ավելի ցիվիլ մեթոդներ կարան լինեն, ոչ այդ ամեն ինչ որ դուք եք անում։ Դու կարծես հոգեբանը նշեց ձեր մոտ սրված է այդ ամեն ինչը։ Հարցը սրվածի խնդիրը, չէ՞, ու ինչպես դուք եք արտահայտվում բեսպրիձել, դրա խնդիրը չի, ուղղակի ինձ համար ահա որ շատ կարևոր է, երբ որ մի ուսանող նորից եմ ասում գալիս է, իրան չխափեն։ Եթե կա այդ ազնիվ եկ արում, շատ լավ եկ արում, դրա մասին ես ոչինչ չասեցի։ Ես ինքս էլ ասում եմ, քանի որ իրան գիտեն, ես ինքս տակարյուն անձնավորություն ունեմ, իրանք հատուկ անում են քալել, որից ես կարող եմ ես խոսում եմ նրա մասին, որ դուք որոշում եք, որ այս մարդը իրավունք ունի մտնել հանրակացարան, իսկ այս մյուս մարդը կարիքավորը իրավունք ունի։ Ամեն ինչ կարելի է, ըստ ինձ կողմից ոչ մի բան չի կարելի, ավելի եւ ինչեւ դիսաբաց լուսամուտներ գալը դուք փորձել եք այլ կերպ հարցին լուծում տալ ձեր հաստատության պատերի ներսում։ Ես իրանց հետ խոսել եմ, որ իմ մոտ անգամ իմ ընկերները անգամ գալիս են, պահակներին զգուշացրեք, որ մի հատ չթոթավեն կոնկրետ ինչու եք եկել կամ դակումենտ չունեք, ուրեմն դուրս ռադներդ քաշեք։ Ու իմ ընկերների մոտ ես ինքսին շատ ժամանակ վատ եմ զգում, իրանք անում են քայլեր, որից ես կարամ վատ զգամ։ Օրինակ, ով ուզում է լինի իմ համար, իմ ընկերոջը չի կարող ասել դուրս արի, դուրը բացի կամ շորից քաշի։ Շանթ, իմ համար շատ կարևոր է օբյեկտիվ գնահատական այս ամենի։ Մենք կերպարը Լիլիթի, նույն ինքը Արմենի, հա, տեսնելով կարող ենք պարզապես հասկանալ, որ քանի որ նա ստերեոտիպային չէ կամ ընդհուված չափանիշներին համապատասխան չէ, գուցե պատճառը նաև դա է։ Նախ ասեմ, որ շատ սխալ տպավորություն թողվեց բեսպրիցելի հետ կապված, որտեվ այդ միջոցառումները, որոնք իրականացվել են Լիլիթի կամ Լիլիթի ընկերներից մեկի սենյակում, նայածում ծնունդ նայել կամ ով է առիթ ունեցել կամ ով է ինչ որ հաջողություն ունեցել, որ հյուրասիրել, ասենք, իր ասենյակակիցներին կամ ընկերներին, այդտեղ հանգիստ խանգալ, ես ուղղակի չեմ պատկերացնում այդ ոնց է լինում, որտեվ այսինքն միջոցառման ողջ հարկը մասնակցում է, կներեք, հանգիստ խանգարելը բոզով փոճով։ Լավ, եթե մենք մեր սենյակում միջոցառում ենք, ամբողջ հարկը մասնակցում է, Լիլիթը նշեց դրա մասին։ Մենք մեր սենյակում միջոցառում ենք, ամբողջ հարկում մնում է, ասենք, 15 ուսանող, որից 3-ը գիշերվա ասում են գործի, ասենք 12-ն է, գալիս են ամեն մեկը մի հատ
գինիով կամ իրանց ասենք օրինակ Շամշադինի գինի բերում են, հյուրասիրում են, մարդիկ գնում են այդտեղ։ Լավ, դուք հարկադրված եք այդտեղ ապրում։ Համեմատել, ասենք, չգիտեմ, այդտեղ։ Շան, դուք հարկադրված եք այդտեղ ապրում։ Ես, այսինքն հարկադրված չհասկացա։ Դուք ունեք այլ տարբերակ։ Ես ունեմ տարբերակ։ Բայց ինչու եք այդտեղ ապրում։ Գիտեք, իրավասու է։ Նախ այդ ինքը ավելի մատչելի է ինձ համար։ Մատչելի է։ Չնայած անկախ մնացած բաներից ավելի մատչելի է, ու երկրորդ, եթե նույն գումարով ես ուրիշտեղ տուն ճարեմ, նախ դա շատ անհավանական է, որտեղ շատ։ Կներեք, ինչքան գումար եք վճարում դուք կոնկրետ այս հանրակացության։ Ես վճարում եմ ամսական 10,000 դրամ։ Դուք որքան եք վճարում, Լիլիթ։ Վճարում եք հոֆի փոխանցումով 84,000 տարեկան։ Ընդհանուր կան ուսանողներ, ըստ որոշ ուսանողների հարցրել եմ, գիտեմ 110,000-ը, բայց շատ ուսանողներ կա, մեկը 150,000, կա 200,000։ Ինձ հետ պայմանագիր իրանք կնքած չունեն։ Իսկ ինչու՞ չունեն։ Ձեզ հետ համապատասխան հաստատություն ունի կնքած պայմանագիր, որի համաձայն դուք ուղղորդված եք այնտեղ, որտեղ հաշվի համարի այդ կտրոնը ինձ են տալիս։ Լիլիթ, իսկ դուք հոֆին դիմել եք, որ ձեզ վտարել են։ Չուզեցի շատ հոֆը խառնվի այս ամեն ինչին, որտեղ հոֆում ինչով կարողանում են, միշտ ինձ աջակցում են։ Ու ամեն հարցը փորձել են կողքից լինի։ Լիլիթ ջան, դուք չեք կարող ամբողջ աշխարհի դեմ մենակ պայքարել։ Դե գիտեք, էսպիսի բան ասեմ։ Այդ Ռոբին Հուդի այդ պայքարը ված բան չի, պարզապես եթե, բայց եթե այարթացուններ ամեն քայլան մի հոգին չի կարող ամբողջ աշխարհի դեմ, բոլորը այդպես մտածում են, սխալ են ապրում։ Ես ողջունում եմ ձեզ, իսկապես այդպես անարթարության դեմ միշտ պայքարեք, ես էլ եմ միանում ձեզ, քանի որ տվյալ դեպքում Լիլիթի վտարումը հանրակացանից եղել է անօրինական։ Այդ մասին ես առաջարկում եմ խոսել, բայց միայն դաթարից հետո։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, պատմության եզրերը մենք դեռ կշոշափենք փոքրիկ դաթարից հետո։ Ազատության իրավունքը երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում շնորհակալություն, որ մեզ եք ընտրել և շարունակում եք դիտել կիսաբաց լուսամուտները։ Եվ Լիլիթ, վերադառնալով, խնդրեմ շարունակեք։ Լիլիթի վտարումը Զեյթուն ուսումնական հանրակացանից եղել է անօրինական, քանի որ այս պահին իմ ձեռքի տակ առկա է մի փաստաթուղթ, թվագրված 27/02/2015 թվականի հրաման համար 68։ Հիմք ընդունելով մասնաշենքի պարետ Մատինյանի զեկուցակիրը և գործադիր տնօրենի մակագրությունը 20 թվականի փետրվարի 27-ից 3 օրվա ընթացքում 7-րդ մասնաշենքի 523 սենյակի բնակչուհի Լիլիթ Սարգսյան հեռացնել վերնշված սենյակից և մասնաշենքից։ Նման հրաման և զեկուցագիր կազմելուց առաջ պետք է Լիլիթը ծանուցում ստանար, նկատողություն, գրավոր նկատողություններ ստանար և դրա հիման վրա նոր Լիլիթին անպայման ծանուցվեր, որ այսքան ժամանակում կամ 3 օրյա ընթացքում դուք պետք է հեռանաք։ Այսինքն տվյալ դեպքում չի եղել գրավոր ոչ մի նկատողություն, միանգամից կազմվել է զեկուցագիր և մեկ զեկուցագրը հիմք ընդունելով Լիլիթին վտարել են ուսումնական հանրակացարանից։ Սա անօրինական է։ Ներեցեք մի բան ասեմ։ Ես անգամ ասել եմ ինձ, ինչ հիմունքներով եք դուրս հանում, իրանք ասել են, դե արդեն մենք գիտենք կոնկրետ ու բացի դրանից, ու առավոտյան, որ ես պետք է արտանամ գնամ դասի, մի խումբ ոստիկաններն են ինձ բարի լույս ասում։ Բացի այդ, ձեզ նաև պետք է զեկուցագրի բնութագիրը ծանոթացնեին, այսինքն ինչ է գրված այդ զեկուցագրում, դուք անպայման պետք է ծանոթանայիք, ստորագրեիք, որ ծանոթացել եք, ունեք առարկություն թե ոչ, և բնականաբար նաև հնարավորություն դա բողոքարկելու, քանի որ տվյալ դեպքում ձեր իրավունքներն են ոտնարել, այսինքն նաև ձեզ զրկել են ձեր իրավունքները պաշտպանելու հնարավորությունից։ Տվյալ դեպքում ես կարծում եմ, որ դուք կարող եք ձեր իրավունքները վերականգնել դատական կարգ և ձեր կողքին կլինի Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակը, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի հետ համատեղ։ Եթե դուք ցանկություն ունենաք ձեր իրավունքները վերականգնել դատական կարգով, մենք անպայման ձեր անունից հայցադիմում կներկայացնենք դատարան տվյալ ուսումնական հաստատության դեմ։ Եվ կարծում եմ, որ սա առաջին
Սա կարծում եմ, որ առաջի դեպքը չէ, որ ուսանողների իրավունքները իսկապես այդ հանրակացաներում ոտնահարվում են։ Ես նաև առիթ եմ ունեցել հանրակացանի ղեկավարության հետ խոսել մեկ այլ առիթով, պարզապես կիսաբաց լուսանոթներ բարեգործական հիմնադրամի հետ համատեղ մենք փնտրում էինք կացարաններ, որոնցով հիմնադրամը պատրաստակամություն ուներ վճարել այդ սենյակների համար, միայն ապահովենք կացարան անօգնական ընտանիքներին։ Մեզ տեղեկ պայեցին, որ այդ հանրակացարաններում միայն ապրում են ուսանողները, այսինքն այլ անձիկ, որոնք անապահով են, նման իրավունք չունեն։ Բայց իհարկե փաստվեց, որ տվյալ դեպքում միայն ուսանողները չեն ապրում, նույնիսկ անօրինական մարդկանց հետ չկա պայմանագրեր, և կարծում եմ, որ սա ուսանողական այդ հանրակացանի ղեկավարության համար ևս մեկ ազդակ կլինի այսուհետ օրենքի դաշտում աշխատել։ Այո, այսպեսի բան էլ ասեմ, անգամ ուսանողները եղել է մի քանի դեպք, որ շատ մեծ ստրես են ապրել, որովհետև այդ որ ինձ են ասում, խմում եմ, ծխում եմ, չափի չատ խմող եղել են վարձով ապրող, շինարարության զբաղվող անձիկ, որ օրինակ պատուհանից ընկել են, ներքև մահացել են, ու ուսանողներն են նորից խնդիրների մեջ ընկել, ՎԿ-ա եւ այլն, այս են այն։ Այ միջոց դեպք ա եղել, որ ճիշտ ասում։ Ու նորից ես ինքս եմ լուսամուտից ընկել ներքև, այնքան ա խմել երևի։ Ասենք մի քիչ հիմա լավացել է վիճակը, մի թեթև, որտեվ առաջ ընդհանրապես, որ ասում եմ, սարսափելի բեսպրիծ էր, ասեմ։ 50-ից ավել մարդ։ Կներեք, բայց արտահայտության համար ախրիկալակցիների խմբեր էին փրփրում բոլոր հարկերում, տուկ-տուկ էին տալի բոլոր սենյակները, տենային ով պատասխանի, որ գիլդիմ սարքեին։ Այսինքն մենք շատ բան ենք տեսել, ուղղակի չեմ ուզում շատ խոսենք, բայց հիմա փառք Աստծո այդ դեպքը մի քիչ վերացավ վերջին եւ ինչ որ ստուգումներ ա եղել կամ զուշացումներ եղավ, ասացին լավ, այդ կարգի չարժի էլի ամեն դեպքում։ Ստուգումների օրը ճոնե ամեն ինչ մաքրում են։ Ես ամբողջ ընթացքում զրույցը լսում էի, այդ քո չարանալու, այդ աշխարհին ծուռ նայելու, ամենտեղ ինչ որ վատ բան փնտրելու, հասկանում եմ այդ ամեն ինչը։ Մի հարց եմ ուզում տամ։ Սիրարված կաս կյանքում։ Ոչ։ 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 Այդ տեսեք չարությունը որտեղից է գալիս։ Սիրի։ Ես, բայց ահա որ ես սիրում եմ ուրիշ բան։ Ես իրարված եմ արվեստին։ Տես, այստեղ ամբողջ ընթացքում փորձում ենք այստեղ ամենակարևոր գործոնը։ Լիլի ջան, հավատացած եմ, ժամանակի ես էլ սիրարված էի հեռուստատեսությանը, հետո շատ մեծ հիասթափություն ապրի։ Ապրեք, ապրեք։ Չէ, արվեստի առումով հիասթափություն։ Ռեալում ինքան ավելի լավ բաներ կա, անկյան ավելի լավ գունեղ, ավելի տեղ կա, դրա համար եմ ասում, գթի քեզ համար այդ լուսավոր կետ ու դրանով ապրի։ Մի չարացի։ Լիլի ջան, ես մի հարց եմ ուզում քեզ տամ։ Դու քեզ կին ես զգում, թե տղամարդ։ Մենակ անկեղծ պատասխանի։ Ես ինձ մարդ եմ զգում։ Վերջ։ Աննա, այս ամբողջ պատմությունից մի բան հստակ ինձ համար պարզ դարձավ, որ բնական է, բոլոր մարդիկ նույն խնդիրները ունենում են այս կամ այն չափով արտահայտված, ուղղակի տնորինությունը խուսափելու համար, հա, խնդիրներից, ըմբոստ մարդուց ուզում է ազատվել, որպեսզի այդ խնդիրները չբարձրաձայնվեն, իրենց ներդրումները չքայքայվեն ամբողջ օրը այդ թեմաներով, որովհետև ինչպես հասկացանք, աղջիկը չի լռում, միշտ է արտահայտվում եւ երբեք չի փորձում ինչ որ ներքին, հա, այսպես հոգեբանական նեղություններ կրել, եւ նույնիսկ ինչպես նշվեց, մտնում է ուրիշի անձնական կյանքի մեջ, ինչը մի արա այդպիսի բան, երբեք ոչ ոք դրա համար քեզ շնորհակալ չի լինի։ Հարցը շնորհակալի մեջ, եթե ինքը իրեն թույլ է տալի իմ անձնականի մեջ մտնել, իմ ընկերներին դուք թույլ մի տվեք իրեն մտնել ձեր անձնականի մեջ, իսկ անկողին մտնել ուրիշի չի կարելի, դա իրենց անձնականն է։ Ես չեմ ուզում էլ հանրակացարանային քրոնիկոնին անդրադառնալ, միայն ուզում եմ Լիլիթին, խոսքս Լիլիթին եմ հենց ուղում։ Լիլիթ ջան, դու այստեղ անընդհատ փակեցիր մայրիկիդ եւ հայրիկիդ թեման, չգիտեմ ինչու է քո մոտ կինը ասոցացում անընդհատ բռնության հետ, ինչ որ գալիս է քո մանկությունից, հավատա, որ կանացիությունը միշտ չի նշանակում բռնության ենթարկված լինել, եւ դու կարող ես շատ լավ քո իրավունքները պաշտպանել, ինքդ քո կյանքի տերը լինել, անգամ քո կանացի կերպարի մեջ։ Բայց ինչ ունենք այն, ինչ ունենք, քեզ ուժ եմ մաղթում, համբերություն, այս անարդար կյանքում չակերտավոր քո այդ արտիստիկ կերպարը առաջ տանելու համար։ Լիլիթ, եթե թույլ կտաք, ես ցիտեմ
հենց ձեզ եթերն ավարտելով։ Դուք ծրագրի ամենասկզբի հատվածում մի արտահայտություն արեցիք։ Հաղթում եմ առաջինը ինձ։ Հաղթելով հաղթում եմ առաջինը ինքս ինձ։ Ես կարծում եմ դուք այդ ճանապարհում դեռ շատ գործ ունեք անելու, ու ոչ միայն դուք։ Այո, շրջապատում շատ խանգարող հանգամանքներ կա, գուցե եւ անարդարացի, որոնց դեմ պետք է պայքարել, բայց բաներ կան, որոնք ձեր ներսում են միայն, եւ պայքարելու միջոցը դու գիտեք, թե ինչպես կարելի է եւ ինչ տեսակ ընտրել, որպեսզի հասնել ցանկալի արդյունքին։ Ձեզ գուցե եւ պիտի մաղթեի երջանկություն կանացի, բայց ես պարզապես եկեք ձեզ երջանկություն մաղթեմ, մնացածը դուք ինքներդ կընտրեք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին։ +374 60 53 17 մենք սպասում ենք ձեր արձագանքին։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։